Նոր գրադարան ամերիկյան համալսարանում հայկական բարեգործական ընդհանուրմիության եւ բարերարների աջակցությամբ այժմ Հայաստանի ամերիկյան համալսարանի գրադարանը անհամեմատ ավելի մեծ հագեցած նոր գրքերով ու տեխնիկայով բացում է իր դռները։ Գրադարանը հասանելի կլինի ոչ միայն համալսարանի ուսանողների համար։ Ժամանակակից լուծումներն ու թվային պահոցը հնարավորություն կտան բոլոր ցանկացողներին առավել մեծ տեղեկություններ ստանալ ու ճանոթանալ ժամանակակից գրականությանը։ Մշակույթի նախարարի խոսքով պետական գրադարանները, որոնք վերանորոգվում են, եւս նման տեսք եւ հագեցվածություն կունենան։ Այսքան